Մատթեոս ավետարանի 15:21 խոսքից։ Նույն պատմությունը կա գրված նաև Մարկոս ավետարանի 7-րդ գլխի մեջ 24 խոսքից, բայց նախ ընտրում եմ այս հատվածը կարդամ ավելի հագեցածը տեղեկության առումով։ 21 խոսքից։ Հիսուսը այնտեղից դուրս եկավ եւ Տիվրոսի եւ Սիդոնի կողմերը գնաց։ Եվ ահա կանանացի մի կին, որ գալիս էր այն սահմաններից, աղաղակում եւ ասում էր նրան. «Ողորմիր ինձ Տեր, Դավթի որդի, իմ աղջիկը տառապում է դևից»։ Սակայն Հիսուսը մի բառ նույնիսկ նրան չպատասխանեց։ Նրա աշակերտները մոտեցան եւ խնդրում էին նրան, ասելով. «Արձակիր նրան, որովհետեւ աղաղակում է մեր հետևից»։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց. «Ես ուղարկվել եմ միայն Իսրայելի տան կորած ոչխարների մոտ»։ Իսկ կինը եկել եւ երկրպագում էր ասելով. «Տեր, օգնիր ինձ»։ Եվ նա պատասխանեց եւ ասեց. «Լավ չէ երեխաների հացը առնել եւ շներին առաջ նետել»։ Իսկ նա ասաց. «Այո, Տեր, սակայն շներն էլ իրենց տերերի սեղանի թափված փշրանքներով են կերակրվում»։ Այն ժամանակ Հիսուսը պատասխանեց նրան եւ ասեց. «Ով կին, մեծ է քո հավատքը, թող քո ուզածի պես քեզ լինի»։ Եվ նույն պահին նրա աղջիկը բժշկվեց։ Առաջի բանը, որ ուզում եմ այստեղից ասեմ, կամ վեր հանեմ այս մտքերից, սա է, որ Տերը իր ժողովրդի համար ունի սեղան պատրաստած։ Մեզ համար Աստված ունի սեղան պատրաստած։ Եվ եթե Աստվածաշնչին ուշադրություն կդարձնենք, տեսնենք, որ բազում տեղեր կա Աստծո խոսքի մեջ, որ խոսում է սեղանի մասին։ Չնայած այստեղ խոսում է մի փոքր բացասական տեսանկյունից, որովհետև երբ որ այդ կանանացի կինը մոտեցավ Հիսուսին, Տերը ասեց. «Արժան չէ սեղանի վրայի հաց առնել եւ շներին տալ»։ Դա մի փոքր հետո մենք դրա մասին կխոսանք։ Բայց այս խոսքերից մենք գտնում ենք, որ որդիների համար Տերը սեղան ունի պատրաստած։ Եվ այսօր մենք ոչ թե օտար ենք Տիրոջ համար, ոչ թե մենք այսօր զբաղեցնում ենք այս հեթանոց կնոջ տեղը, չնայած մի ժամանակ մենք այս կնոջ տեղն էինք։ Մեզ համար Տիրոջ օրհնությունը դա փշրանք էր։ Այսօր շատ մարդիկ կան, որոնք Քրիստոսին չեն ճանաչում, եւ մենք տեսնում ենք, որ Տերը դարձյալ իրաց կյանքի մեջ ինչ-որ բաներ անում, պահում է իրանց։ Բերեք խոստովանենք, որ յուրաքանչյուր մարդ այս երկիր մոլորակի վրա, քանի դեռ ապրում է եւ շնչում է, Տիրոջ ողորմության շնորհիվ է։ Եվ Տիրոջ փշրանքները ամեն մեկին էլ հասնում է, եւ բազմիցս լսել եմ պատմություններ, որ մարդ ասում է, երբ որ նեղության մեջ են եղել կամ ինչ-որ հիվանդություն է եղել, ես լսել եմ այդպիսի տարբեր մարկանցից այդպիսի պատմություններ, գնացել են մոմ են վառել, աղերսանքով եկել են Տիրոջ առաջ եկեղեցում, ասել են Տեր, խնդրում եմ օգնիր, եւ Տերը օգնել է։ Բայց գիտեք, մեր եւ այդ մարկանց տարբերությունը ինչի մեջ է։ Ես հավատում եմ, որ այսօր մեր սեղանը որդիական սեղան է։ Հավատում եմ, որ սեղանը, որ Տերը մեր առաջ է դնում, շատ առատ է։ Եվ մենք ոչ թե փշրանքներին ենք արժանի, այլ այդ սեղանի առատությունն է մեզ պատկանում։ Եվ սա շատ կարևոր է, որ մեզանից յուրաքանչյուրը իմանա։ Չնայած նորից շեշտեմ, մի ժամանակ մենք լինելով Տիրոջից հեռու, նրա ողորմության միջոցով է, որ մենք եկել ենք Տիրոջ տուն։ Նա է մեզ կանչել։ Նրա ողորմությունն է, որ մեզ բերել է, նրա շնորհքն է, որ մեզ հաստատել է նրա տան մեջ։ Եվ առաջին միտքը, որ ուզում եմ ասեմ, սա է, որ Տերը մեր առաջ սեղան է դնում։ Մատթեոս ավետարանի 8-րդ գլխի 11-րդ խոսքում Հիսուսը հարուրապետի հավատքը տեսնելով այսպիսի խոսքեր է ասում. «Արևելքից եւ արևմուտքից կգան եւ կնստեն Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի հետ նույն սեղանի շուրջ»։ Գիտեք, մի ժամանակ մենք օտար էինք Աստծո ժողովրդին, օտար էինք Աստծուն, օտար էինք հրեազգին, բայց Տերը արևելքից եւ արևմուտքից մեզ կանչեց եւ նստացրեց իր սեղանի շուրջ։ Շնորհակալ ենք Աստծուց այդ պատվի համար։ Մի քանի բառ սեղանի մասին ասենք։ Ինչ է սեղանը իրանց ներկայացնում։ Դե սա հասկանում ենք սեղանը ինչ է։ 4 հատ ոտ, երես միգուցե կամ ինչ որ հիմա տարբեր դիզայնի, տարբեր ոճերի լինում է, բայց ուզում եմ իմաստի եւ նշանակության մասին խոսամ։ Սեղանը այն վայրն է, որտեղ հիմնականում հավաքվում են համախոհները։ Օրինակ, խմողները որտեղ են հավաքվում։ Սեղանի շուրջ։ Կոֆե բաժակ խմողները եւ նայողները եւ բամբասողները որտեղ են հավաքվում։ Սեղանի շուրջ, կոֆեի բաժակները գետնին չեն դնելու, վերցնեն սեղանա պետք, որը պետք է իրանց միաբանի։ Եվ Աստծո խոսքի մեջ շատ տեղեր կա, որտեղ սեղանը միաբանելու հատկություն ունի։ Դե տեղեր կա օրինակ գրաշի սեղան, բայց ենթադրում ենք, որ դե սեղաններ պետք է լինի։
Օրինակ Սաղմոս առաջի Սաղմոսի մեջ գրված է, որ ծաղր անողների աթոռի վրա մի նստի։ Բերեք ընդունենք, եթե կա աթոռ, մոտակայքում պետքա սեղան լինի։ Որտեվ սեղանի վրա սովորաբար բան են դնում հաղորդակցվելու համար։ Ուտում խմում են եւ նաեւ իրանց գործերն են անում։ Օրինակ միտեղ էլ կա գրված, ասում է, երբ որ Հերովդիան parեց եւ հաճեցրեց Հերովդեսին եւ իր հետ սեղան նստողներին, դե հատուկ գրված է։ Եվ հետո իրանց չար խորհուրդը իր գործի դրեցին, ասում է, ինքը հաճեցրեց ոչ միայն Հերովդեսին, նաեւ իր հետ սեղան նստողներին։ Այսինքն համախոհներ կային Հերովդեսի կողմը նստած, ովքեր նման էին մտածում, ովքեր նույն արժեքների տիպի մարդ են։ Բայց այսօր մեր արժեքները աստվածային են։ Եվ մենք սեղան ունենք, որ մեզ է պատկանում։ Այդ սեղան ուրիշներին չի պատկանում, դրսի մարդկանց չի պատկանում, հեթանոսներին չի պատկանում։ Այդ սեղանը միայն մեզ է պատկանում։ Մի հրաշալի համար կա, որ գրված է Ղուկաս ավետարանի 12:37 խոսքում։ Տերը արթուն ծառաներին սեղան պետք է նստացնե, ես բառացիորեն եմ ասում Աստծո խոսքից, եւ նրանց սպասավորություն պետք է անի։ Միթե սա հրաշալի չի։ Սա ամենահրաշալի խոստումներից մեկն է, որ Աստծո խոսքը տալիս է մեզ։ Հələ բերեք նորից ասեմ, Տերը արթուն ծառաներին պետք է սեղանի վրա նստացնե եւ ինքը նրանց պետք է սպասավորություն անի։ Պատկերացնում եք, Տերը լինելով տիեզերքի արարիչը, մենք երբ որ Աստծո մասին խոսում ենք, մեր մեջ երկյուղ պետք է առաջանա։ Այդ մեծագույն Աստված ինքը խոսք է տվել, որ հավատարիմ ծառաներին պետք է սպասավորություն անի։ Ես գիտեմ, որ դուք ուտող խմող ժողովուրդ եք, լավ առումով, որովհետև մենք երկար տարիներ իր այդ հարթակցվել ենք, եւ երբ որ գնում ես միտեղ ծնունդ կամ հարսանիք նշելու կամ տոնելու ինչ-որ առիթ, մարդիկ կան, ովքեր դրված են սեղանի սպասավորություն անելու, ովքեր ուշով հետևում են, տենաս բաստուրում են, չով չի պակասել, մանավանդ լավ ռեստորաններում, լավ հյուրանոցներում, ցենց հետևում են, միգուցե կոլանա պակասել սեղանից, եւ ամեն ջանք դնում են, որ սեղանը միշտ լինի առատ։ Եվ պատկերացնում եք, մեր Տերը խոստացել է հավատարիմ ծառաներին, որ մի օր ինքը կանգնելու է եւ սպասավորություն անելու։ Սա ցույց է տալի եւ նրա մեծությունը եւ նրա խոնարհությունը։ Եվ այսօր Աստված ուզում է, որ մենք էլ այդպեսին լինենք։ Բայց սա դեռ գլխավոր միտքը չէ, որի մասին ուզում եմ խոսամ, մի երկու բառեր կա, որի վրա ուզում եմ այս հատվածից կանգ առնեմ եւ անցնեմ իմ հիմնական հայտնության վրա, որը ստացել եմ Աստծուց։ Շատ հետաքրքիր է այս պատմության մեջ, այստեղ շատ հարցեր առաջանում, որովհետև ես տարիներ շարունակ այս հատվածը կարդալով միշտ ասում եի, Տերը ինչի է հապաղում, ինչի է դանդաղում այս հատվածի մեջ։ Ինչի է ոտը կախկցում մեր բառերով, եթե ասենք։ Չէ, կինը եկել է իրան հարց է տալիս, եւ ես սա երևի բացառիկ տեղերից մեկն է Աստծո խոսքում, երբ որ մարդ մոտեցել էր Քրիստոսին, եւ առաջի հայացքից կարծես Քրիստոսը կամ Հիսուսը անտարբերություն է ցույց տալիս։ Լեբերեք նորից կարդանք։ Ասում է մեկին նրան մոտեցավ աղաղակում էր, բայց Հիսուսը նրան նույնիսկ մի բառ չպատասխանեց։ Իմ թարգմանության մեջ այսպես է գրված։ Դուք պատկերացնում եք, ինչ որ մեկը նստած է եւ դու հարցով պետք է իրան մոտենաս, իրան բան ես հարցնում, բայց ինքը մի բառ չի պատասխանում։ Կարծես անտարբերություն անում։ Մենք լինելով հոգևոր քրիստոնյա, ճանաչելով մեր Տիրոջը, համարձակ կարող ենք ասել, որ մեր Տերը անտարբեր Աստված չի։ Եվ եթե նույնիսկ Տերը լռում է, այդ լռելու մեջ նպատակ կա եւ նշանակություն կա։ Տերը ոչ թե անտարբերությունից է լռում մեր կյանքի մեջ, բայց մենք գիտենք, որ Տերը այդպեսին չի։ Տերը անտարբեր չի։ Յուրաքանչյուր մեկի ցավը Տերը ճանաչում է։ Յուրաքանչյուր աղոթքը Տերը լսում է։ Որտեւ Տերը բարի է, ողորմած է։ Մարդասեր Աստված է ինքը։ Միգուցե այդպես մտածեն նրանք, ովքեր նրան չեն ճանաչում, բայց մենք ճանաչողներս հո գիտենք, որ Տերը այդպեսին չի։ Եվ շարունակության մեջ աշակերտները նույնիսկ մեջ են գնում։ Ասում են, մի բան արա գնա այս կինը մեր հետևից։ Ես շատ նմանացնում եմ աշակերտների արածը այն անիրավ դատավորի առակին, որ որբևարի կինը գալիս էր եւ ասում էր, իմ դատը տես, եւ ես անիրավ դատավոր ասեց, ես կինը ինձ ձանձրացնելու, այնքան այլա գնալու գա ինձ հոգնեցնի։ Բեր ես սրա գործ անեմ, թող գնա իր գործերով վերջապես, ինձ հանգիստ թողնի։
Աշակերտները կարծես նույն բանն են Հիսուսին ասում. «Այ Հիսուս ջան, ես կնոջ հարցը լուծի, մեր հետևից աղաղակում է, խանգարում է մեր անդորը»։ Բայց Հիսուսը մի բան ասում. արժան չէ շների հաց առնել եւ տղոց հաց առնել կամ եթե ավելի ճիշտ ասենք երեխաների հաց առնել եւ շներին տալ։ Գիտեք, այստեղ Հիսուսը կնոջը չէր վիրավորում։ Առաջի հայացքից ես տարիներ շարունակ կարդում եմ, ասում եմ, «Հից չեմ հասկանում, Հիսուս ինչի համար էս բառերը ասում»։ Հələ բերեք դուք ձեր վրա վերցնեք։ Դու գնում ես քաղաքապետի մոտ, ինչ որ հարցով, չգիտեմ, մի հատ հող ես ուզում վերցնես եւ շինարարություն անես, ճարտարապետի մոտ, եւ քեզ այսպիսի քո աշտանջին այսպիսի խոսքեր հնչեն, վիրավորական կարծես։ Կանեղանաս կասես քո հողն էլ քեզ լնի, քո չեմ ուզում եւ դուրս կգաս։ Բայց ես կինը համառեց։ Ես հավատում եմ, որ Հիսուսը որևէ վիրավորական բան կնոջը չասեց։ Հիսուսը բացատրում է իր երկիր գալու նպատակի մասին։ Ուզում էր ասի, որ ես ուղարկվել եմ հրեա ազգի համար։ Քեզ ծառայելու բաժինը այդ ծրագրի մեջ չկա։ Չնայած մենք գիտենք, որ աստվածային ծրագրի մեջ խաչի վրա, երբ որ մեղքի եւ մահվան հարցը լուծվեց, դրանից հետո բոլոր ազգերը փրկության կանչվեցին։ Հեթանոսները դարձան Աստծո ծրագրի կարևորագույն մաս, եւ այսօր այդպես ամբողջ աշխարհի վրա։ Աստված շատ ուժեղ գործեց հեթանոսների մեջ եւ ազգերին կանչեց։ Եթե առաջ միայն հրեա ազգ էր Տիրոջը պատկանում, այսօր նաեւ հեթանոսներն են Տիրոջը պատկանում։ Եվ այլևս չեն կոչվում հեթանոս, այլ Աստծո ժողովուրդ են կոչվում։ Որտեղ մի ժամանակ մենք հայերս էլ ենք հեթանոս։ Բայց շնորհակալ ենք, որ Տերը ընտրեց, մեզ ազգովի կանչեց, որ այսօր մեր ազգը Իրանն է պատկանում։ Հաճախ մեր կյանքի մեջ, երբ որ Տերը դանդաղում է, մի բան է ուզում, որ մեր հավատքը բարձրանա։ Ես երեք չեն մի օրը տնային խմբակ է գնացել, մի հատ գյուղում տնային խմբակ ենք անում, եւ ինչ որ մեկը դժվարության վթար է ենթարկվել։ Եվ ես միտք ասեցի, որ երբ որ ես նայում եմ հետ իմ կյանքին, տեսնում եմ, որ այն բոլոր բաները, որոնք արժանի են հիշեցվելու, որոնց միջոցով Աստված մեր կյանքի մեջ փառավորվել է, եղել է դժվարության ժամանակ։ Որտեղ դժվարության ժամանակ քո աղոթքի որակը փոխվում է։ Բերեք խոստովանենք, որ այդպես է։ Որտեղ երբ որ դու նեղության մեջ ես լինում, քո աղոթքը առատության ժամանակի աղոթքից տարբեր է։ Գիտեք, սեղան կա Տիրոջ կողմից պատրաստած, նույնիսկ նրա փշրանքները օրհնություն են մարդկանց համար։ Եվ շատ կարևոր է, որ մենք կարողանանք Տիրոջ սեղանի շուրջը միշտ լինենք։ Սա առաջի դեպքն է, որ խոսում է փշրանքների մասին, բայց մի տեղ էլ կա Աստծո խոսքի մեջ, որ խոսում է փշրանքների մասին։ Ղուկաս ավետարանի 16-րդ գլխի 19 խոսքում մի առակ կա, չնայած մենք համարձակ կարող ենք ասել, որ սա առակ չի, այլ պատմություն է, որտեղ իրական դեմքեր են այնտեղ ներկա, Աղքատ Ղազարոսի եւ հարուստի պատմությունն է։ Հիշում եք այդ պատմությունը, ես մի չունեմ ամբողջ պատմությունը ձեզ պատմելու, բայց մի հարուստ մարդ կար, որ շատ ունևոր էր, միշտ քեֆերի մեջ էր մեր բառերով ասած, եւ մի աղքատ մարդ կար անունը Ղազարոս, որ փափագում էր այդ սեղանի փշրանքներից օգտի։ Եվ իր ապրուստը դրանից էր։ Եվ գալիս են գրված է, որ շները գալիս էին նրա վերքերը լիզում էին, ստեղից մենք ենթադրում ենք, որ այդ Ղազարոսը ոչ թե ուղղակի աղքատ էր, այդ Ղազարոսը անդամալույս մարդ էր, որտեղ վերքեր ուներ եւ շները գալիս են այդ վերքերը լիզում էին։ Եվ եթե սեղանի տակը շներ կային, մենք ենթադրում ենք, որ այնտեղ գրված է մի բառ փափագում էր սեղանի տակի շրանքներից օգտվել։ Եթե փափագում է, նշանակում է ոչ միշտ էր այդ սեղանի շրանքները իրան հասնում, որտեղ շները ավելի արագաշարժ էին։ Եվ ստե երկրորդ տեղն է, որտեղ խոսում է փշուրների մասին։ Եթե առաջի պատմության մեջ մենք խոսում ենք Տիրոջ սեղանի փշուրների մասին, որոնցից մարդ օգտվելով կարող է բժշկություն ստանա եւ կյանք ստանա, երկրորդ տեղը խոսում է հարուստի սեղանի մասին։ Եվ գիտեք, այս սեղանն էլ կա մեր կյանքի մեջ։ Այս սեղանը մենք ունենք մեր կյանքի մեջ։ Եվ մարդիկ կան, ովքեր պետք է մեր սեղանից օգտվեն։ Մարդիկ կան, ովքեր պետք է մեր սեղանի շուրջը նստեն, եթե մենք թույլ տանք իհարկե։ Մատթեոս ավետարանի 25-րդ գլխի 40 խոսքում գրված է.
Քանի որ այս իմ փոքր եղբայրներից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Սա ցույց է տալիս, որ բաներ կա, որ թեկուզ քո ձեռքերի մեջ այլ քեզ է պատկանում, իրավաբանորեն այսօր քեզ, քոնն է դա։ Բայց Աստված ասում է, որ այդ քո ձեռքերի մեջ եղածը պետք է կարողանաս ուրիշի հետ բաժնեկցես։ Եվ այստեղ Հիսուս ուրիշ բան ասում, գիտեք ինչ ասում։ Ասում է, եթե ինձ արեցիք, եթե փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Եվ այս պատմության օրինակի վրա կարող ենք ասել, որ Ղազարոսը սեղանի տակ ներկայացնում է Քրիստոսին։ Կներեք, մի քիչ համարձակ բան եմ ասում, բայց պետք է սա ասեմ։ Եվ հարուստը չտալով, չօգնելով Ղազարոսին, չօգնեց Աստծուն։ Չկերակրելով Ղազարոսին, չկերակրեց Աստծուն։ Հոգ չտանելով Ղազարոսի մասին, հոգ չտարավ Աստծո մասին։ Որտեվ գիտեք, Մատթեոս ավետարանի 25-րդ գլխի այդ առակը, որ պատմում, ասում է, հեռու գնացեք ինձանից, որտեվ ասում է, մեկ է եւ չհագցրեցիք ինձ, սոված է եւ հաշ չտվեցիք, բանտում է եւ ինձ այցելության չեկաք։ Այս պատմության մեջ մենք տեսնում ենք, որ այն բաները, որ մենք այսօր անում ենք մեր դրացիներին, ասում է, նույնիսկ եթե մի բաժակ սառը ջուր տաս, քո վարձքը պետք է առնես։ Եվ եթե այսօր դու կարողանում ես ինչ-որ մեկին օգնության ձեռք մեկնել, Տերը ասում է, դու ոչ թե իրան արեցիր, ինձ արեցիր։ Եթե այսօր ճանապարհով անցնում ես եւ ինչ-որ մեկը կանգնած է տրասի վրա եւ պետք է իրան օգնես ինչ-որ տեղ հասնես, որտեվ արդեն գնում ես ճանապարհը։ Բեր ընդունի, որ դու իրան չարեցիր, որտեվ դու այդ մարդուն չես ճանաչում, կարող է կյանքում չտենասել։ Դու Տիրոջ արեցիր։ Եվ յուրաքանչյուր բան մեր կյանքի մեջ, որ մենք անում ենք, այն անծանոթ մարդկանց, աղքատ մարդկանց, այն մարդկանց, ովքեր մեզ չեն կարող փոխհատուցել, մենք պետք է մեզ սրտի մեջ այս հասկացողություն ունենանք, որ մենք Տիրոջն ենք անում։ Եվ մենք սեղան ունենք։ Եթե Տերը մեզ թույլ է տվել, որ մենք իր սեղանից օգտվենք, Աստված այսօր ուզում է, որ դու թույլ տաս, որ մարդիկ քո սեղանից օգտվեն։ Իմ պատգամը սրա վրա է։ Հիմնական շեշտը պատգամի մեջ հենց սրա վրա է կառուցված, պատգամի իմաստը եւ միտքը։ Թույլ տու, որ մարդիկ քո սեղանից օգտվեն։ Չնայած նորից եմ ասում, մի փոքր աբսուրդ կարող է հնչի սա։ Աստծուն չարժանացնես քո սեղանի փշուրներին։ Հոգևոր մարդիկ կան, տարիներով գալիս են եկեղեցի, բայց իրանց կյանքի ժամանակից Աստծուն միայն փշուրներն են տալիս։ Իրանց ֆինանսներից Աստծուն միայն փշուրներն են տալիս։ Եթե դու առօք փառոք ապրում ես, բայց քո նվիրատվությունը դեռ կոպեկ է, դա ցույց է տալի քո վերաբերմունքը։ Որտեղ վերաբերմունքը շատ կարևոր բան է մեր կյանքի։ Վերաբերմունքը ցույց է տալի քո արժեքը։ Ինչպիսի արժեք ունես տվյալ բանի նկատմամբ։ Հաճախ մենք Տիրոջը մեր կյանքի փշրանքներն ենք տալիս։ Մեր ժամանակի, մեր ունեցվածքի, մեր տաղանների, մեր նվիրվածության փոքր մասն ենք միայն տալի։ Մեր վերաբերմունքի, ուշադրության, հարգանքի փշուրներն ենք Տիրոջը մատուցում։ Գիտեք, եթե շաբաթը միայն 2 ժամ է քո աստվածապաշտությունը, ուրեմն դու այստեղ ես։ Կներեք, որ այդպես եմ ասում։ 5 տակարան մի պատմություն կա Սունամացի կնոջ մասին, որ ասում է իր վերջինը տվեց Եղիային, երբ որ Եղիան մոտեցավ, ասեց այն ինչ որ ունես սարքի, շոթեր սարքի ես ուտեմ։ Ասեց պետք է ուտենք եւ մեռնենք, բայց սարքեց։ Մեռավ հետո թե չէ։ Նոք տակարանի մեջ դարձյալ կին։ Կեմիջալուց ասեմ է Սունամացի կինը նույն ազգից էր, որը այն կինը, որ մոտեցավ Հիսուսին։ Այս թարգմանության մեջ գրած է քանանացի կին էր, չէ, Մարկոսի մեջ։ Ստեղ ասում է, որ Փիվնիկից եւ Սիդոնից էր։ Այդ նույն տարածքի մեջ էր։ Նաեւ որբևարի կինը, աղքատ որբևարին հիշում եք, 2 լուման տարավ եւ գանձանակ գցեց, վերջինը գցեց։ Եվ Տերը գոված իրան։ Եվ մի պատմություններ կա, ասեմ ու վերջացնեմ։ Եվ փորձեմ ամփոփեմ։ Մի տեղ էլ կա, որտեղ կա գրված փշուրների մասին, չնայած բառացիորեն փշուրները չկա գրված, բայց ենթադրում եք, որ կա ընդ է։ Անառակ որդու պատմությունը բոլորդ հիշում եք։ Սա 3-րդ սեղանն է։ Առաջին սեղանը, որի մասին ես խոսացի, Աստծո սեղանը, երկրորդը մեր սեղանն է, որտեղ դու ես որոշումով քո սեղանից օգտվելու։ Եվ 3-րդ սեղանն էլ կա, գիտեք, աշխարհի սեղանը։ Անառակ որդին, դե անառակ որդի մենք ենք ասում, Աստվածաշնչի մեջ դա այդ վերնագիր, որ դրված է, մարդիկ են դրել։ Այդ որդին, որ թողեց հոր հարստությունը, թողեց հոր ապահովությունը եւ գնաց իր համար կյանքը վայելելու, եւ մենք դրա համար ենք անառակ ասում, գրված է իր ամբողջ ունեցվածքը ծախեց
վատնեց, ավելի շուտ ոչ թե ծախեց, անառակների հետ, աշխարհի եւ վայրկների հաճույքների վրա, եւ ասում է այնքան նեղին կավ, որ սկսեց խոզեր պահել։ Եվ ասում է նույնիսկ խոզի ամանի հետ, լափամանից փափագում էր ինչ-որ բաներ ուտել։ Գիտեք, աշխարհն էլ իր սեղանը ունի։ Եվ հաճախ մեզ թվում է աշխարհի սեղանը շատ լեփլեցուն է։ Եվ ասեմ ձեզ, աշխարհի սեղանը նաև շատ գրավիչ է։ Միացեք հեռուստացույցը, բոլոր ռեկլամները նայեք։ Marlboro ռեկլաման այնց են անում, գիտես որ Marlboro չծխես, հեսա բանը մի 20 տարի պակաս ես ապրելու։ Որ մտնում ես սովորական սուպերմարկետ։ Առաջի մուտքը, որ մտնում ես, այդ հիմնական դեմի միջանցքները ուշադրություն դարձրած կլինեք։ Այնպիսի բաներ են ծախում երեխեքի համար, որոնք բացարձակ անպիտան են, բայց մեծ գումար արժեն։ Անպիտանացելով վրա ես թեթև եմ ասում, վնաս են նույնիսկ։ Որտեղ մեծ մասը քիմիական տարրերից են պատրաստված։ Բայց գովազդը ինչ անում։ Գովազդը մարդուն ստիպում է, որ այդ գույնզգույն փաթեթների, սիրուն յառլիկների, սիրուն դասավորվածության մեջ մարդը դրա համար գումար վճարի, եւ դրա համար կասայի կողմն են հիմնական այդպիսի բաներ է դնում, որովհետեւ ծնողները երեխեքի հետ գալիս են եւ վայ մի հատ էս կինդերձվիկից դուր, վայ մի հատ էս շոկոլադ կլորը, վայ մի հատ էս բանը, վայ մի հատ այն բանը, եւ դրա համար գումար են նույնիսկ ծախսում։ Մարդը գումարը ծախսում այնպիսի բաների վրա, որ ոչ միայն օգտակար չի, նաեւ վնաս է։ Բայց ծախսում է։ Եվ դա աշխարհն է, գիտեք։ Այն բաները, որոնք մեզ սպանում են, այնքան գեղեցիկ է ներկայացվում, գովազդը այնքան լայն է արվում, այնքան լավ է արվում, որ մարդիկ խափնվում են։ Բայց գիտեք, ինչքան էլ սեղանը լավ գծած լինի աշխարհի, ինչքան էլ գրավիչ լինի, աշխարհի վերջը լափամանի մոտ է։ Վերջը քեզ նույնիսկ փշուրներ չի տալու։ Վերջը քեզ ամբողջությամբ թալանելու է եւ կյանքի վերջում դու կհայտնաբերես, որ դու կանգնած ես դատարկ լափամանի առաջ, որ նույնիսկ դրանից օգտվելու իրավունք չունես։ Այն ոսկե ձկնիկի պատմությունը հիշում եք։ Նույն պատմությունն է համարյա։ Որտեվ աշխարհը մեզ առաջարկելու բան չունի։ Աշխարհը մեզ չի կարող ոչ խաղաղություն տալ, որտեղ մենք դրանով չենք էլ կշտանա։ Աշխարհը ոչ կարող է մեզ ուրախացնել այսօր։ Մարդիկ կան դրա մեջ ուրախություն են գտնում շատ բաների մեջ։ Բայց ես խնդրում եմ, ինչքան էլ գեղեցիկ լինի այդ սեղանը մի մոտեցի, որտեղ մի օր արժանանալու ես դրանց փշուրներին։ Եվ 3 կարևոր միտք ես այսօր ասեցի, նորից շեշտեմ ու միասին աղոթ կանենք։ Մի բավարարվիր Տիրոջ սեղանի փշուրներով։ Դու որդիական իրավունքներ ունես։ Աստված քո համար սեղան է պատրաստել։ Այսինքն դու ծառա չես։ Դու կարող ես լիարժեք օգտվել այն բոլոր բարիքներից, որ Տերը այսօր քո համար պատրաստել է։ Երկրորդ կարևոր միտքը սա էր։ Հարուստի պես մի արժանացրա Աստծուն եւ նաեւ այն մարդկանց, որոնք քո հետ են, քո սեղանի փշուրներին։ Աշխատի լավը մատուցես։ Աշխատի ամեն բան քեզ չպահես։ Աշխատի կիսվես։ Աշխատի սրտանց Աստծուն ծառայես։ Ոչ կյանքը նրա նվիրես։ Եվ երրորդ միտքը, անառակ որդու պես մի հարմարվիր աշխարհի տրված փշրանքներին։ Եթե Տերը քեզ կանչել է մեծ բաների համար, ինչի այդ բաները թողնես եւ գնաս աշխարհի փշրանքներից օգտվես։ Ես հավատում եմ, որ Տերը մեզ համար օրհնյալ բաներ ունի պատրաստած։